Կրթական բարեփոխումների հերթական փաթեթը արդեն սկսել է գործել։ Այսօր խնդրի վերաբերյալ պարզաբանումներ է տվել գնահատման և թեստավորման կենտրոնի մամուլի քարտուղար Գայան Էմանուկյանը։ 2011 թվականի փետրվարի 1-ից Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմի գնահատման և թեստավորման կենտրոնը սկսել է շրջանավարտների հայոց լեզու և հայ գրականություն, մաթեմատիկա, հայոց պատմություն, ընդհանուր պատմություն, քիմիա, ֆիզիկա, օտար լեզու, կենսաբանություն և աշխարհագրություն առարկաներից բուհերի ընդունելության միասնական քննությունների կազմակերպման գործընթացը։ Բազմաթիվ անգամ պետք է նշեմ, որ սա ուրեմն նախորդ տարիների շրջանավարտների համար է կազմակերպվում, ինչպես հայտնի է, այս տարի շրջանավարտներ չեն լինելու հանրակրթական դպրոցներում։ Հայտագրման գործընթացը կազմակերպվում է երկու փուլով՝ էլեկտրոնային և դիմում հայտերի միջոցով։ Դիմումները նախորդ տարիների շրջանավարտները պետք է ներլրացնեն այդ նպատակով առանձնացված ուսումնական հաստատություններում, որի մասին տեղեկություններ ստանալու համար անհրաժեշտ է դիմել փաստացի բնակության վայրի մարզային կամ Երևանի քաղաքապետարանի կրթության վարչություն։ Պետք է նշել, որ այդ ցանկը դպրոցների տեղադրված է նաև գնահատման տեստավորման կենտրոնի կայքերում www.atc.am։ Նշենք, որ 2010 թվականի նոյեմբեր ամսին 5-րդ և 6-րդ դասանցիների համար անցեկացվել արտաքին ընթացիկ գնահատում և ի տարբերություն մաթեմատիկայի և մայրենի լեզու առարկաների օտար լեզվից արձանագրվել է շատ ցածր արդյունք։ Ռուսաս լեզվից 3027 աշակերտից 4.8% ստացել է միջին գնահատական, 30.6% անբավարար, իսկ 9-ից 10 միավոր ստացել են աշակերտների 5.5%։ Անհամեմատ ցածր ցուցանիշներ է գրանցվել անգլերեն, ֆրանսերեն և գերմաներեն առարկաներից։ Ռուսերենի միջին գնահատականը կարող էր 4.8% բարձր լինել, ինչը չի կարելի պնդել օտար լեզվի արդյունքների մասին։ Անգլերենի միջին գնահատականը շատ փոքր չափով է գերազանցել միջին, իսկ ֆրանսերենի և գերմաներենի միջին գնահատականները չեն գերազանցում դրական միավորի շեմը։ Այս տարբերությունը օտար լեզուների միջև կայանում է նաև լեզվի կիրառման պաճառով, այսինքն վերջ-վերջո մեր երեխաները այդ միջավայրը ունեն ռուսերենը լսելու, կիրառելու, արտաբերելու և այլն, ինչը որ չի կարելի ասել այլ օտար լեզուների համար։ Գայան Էմանուկյանի խոսքով դպրոցների ընտրությունը կատարվել է նույն ձևով և վերլուծությունները ցույց են տվել, որ թե քաղաքների և թե գյուղերի կրթահաներում բոլոր առարկաներից ցածր ցուցանիշներ է արձանագրվել։ Ուսուցիչների շրջանում անցկացված հարցումների ժամանակ պարզվել է, որ նրանցից 18% գտնում են, թե պատճառը ուսումնական նյութերի պակասն է, 29% դասագրքերում թեմաների անհամապատասխան ընտրությունը, 21%-ի կարծիքով պատճառը դասարաններում աշակերտների մեծ թիվն է, իսկ 17%-ը մտածում են, որ պատճառը աշակերտների անբավարար պատրաստվածությունն է։ 20%-ը ուսուցիչների ինքն է կազմում այդ դեպքում ծրագրեր, և այդ ուսուցիչների աշակերտները ցուցաբերել են ամենաբարձր ուրեմն արդյունքները։ Այս դեպքում մեղադրել ուսուցչին սխալ է։ Կրթության որակի, կրթության կազմակերպման աշխատանքների բարելավման, ռազմավարական ծրագրերի մշակման նպատակով, որտեղ միայն մեղադրել ուսուցչին կամ պատժել այս արդյունքներով ուսուցչին, դա սխալ է, որովհետև այս հարցումները ցույց տվեցին, որ ուսուցիչը ունի պրոբլեմ ունի դասագրքերի, ծրագրերի հետ կապված, ժամանակի և այլն, դրկի լսել նաև ուսուցչին։ Տարական դասանում ծնողը օգնում է երեխային, դասերը դասերին է հետևում և այլն, այսպեսի դասանում արդեն երեխան կարծես թե ավելի այդ տարիքից ելնելով ծնողը թողնում է ավելի ինքնուրույն դասերը կազմակերպել և այլն, և կարող է, ոչ թե կարող, այլ հիմնական դրել է իր ազդեցությունը թողնում, և մի ուրիշ եզրահանգում, որ ուսուցիչների տարբեր հաճախ իրարից հակասող մոտեցումներ էլ կան, ի տարբերություն 5-րդ դասարանցիների, որոնք դեռ կրում են մեկ ուսուցչի դասվարի ազդեցությունը։ Ըստ տարածաշրջանների համեմատաբար բարձր ցուցանիշ է արձանագրվել Երևանում, Շիրակում, Սյունիքում, իսկ Տավուշում, Գեղարքունիքում, Արարատում արդյունքները գոհացնող չեն եղել։ Այս տարի քննական շրջանի մեկնարկը կլինի կրկին հունիս ամսին։ Երկրորդ փուլում գլինում են գալիս են նաև զինծառայողները մասնակցելու քնություններին։ Չի բացառվում, որ այս տարի երկրորդ փուլի շրջանավարտներն ավելի շատ կլինեն։ 2011 թվականին միասնական քննական շրջանում կլինեն նորամուծություններ։ Միասնական քննակարգով ընդունելություն կկազմակերպվեն ոչ միայն պետական, այլ նաև մասնավոր բուհերը։ Ընդ որում 2010 թվականի գնահատման թեստավորման կենտրոնի կողմից գնահատականի վկայագիր ստացած դիմորդներն այն կարող են օգտագործել նաև այս տարի։
Անկախ այն բանից, վկայագրի գնահատականը այս կամ այն բուհում օգտագործվել է թե ոչ, դիմորդը կարող է կամ նախորդ տարվա վկայագիրն օգտագործել կամ նոր քննություն հանձնել։ Նշենք եւ հիշեցնենք, որ վկայագիրը 2 տարվա ուժ ունի։ Մի հանգամանք եւս նշենք, որ եթե անցյալ տարի քննություն տված դիմորդը այս տարի նույնպես մասնակցում է, բայց տանում է անբավարար գնահատական, ուրեմն անցյալ տարվա գնահատականը այլևս ուժի մեջ չի կարող լինել։ Ինչ վերաբերում է հարցաշարերին, ապա փոփոխություններ գրեթե չեն լինի։ Ամբողջությամբ վերծրած թեստերը պետք է լինեն համարժեք 2010 թվականի միասնական քննությունների թեստերին։ Այնուամենայնիվ 8 միավորանոց շեմը համեմատաբար հեշտ հաղթահարելի կլինի։ Չպետք է մեռանալ, որ ի վերջո մեր վկայագիրը 2 տարվա ուժ ունի եւ անհավասար պայմաններ չպետք է ստեղծվել մյուս դիմորդների համար։ Միասնական քննությանը մասնակցելու կարգը նույնպես պահպանվել է, պահպանվել է նաեւ յուրաքանչյուր քննության համար նախատեսված գումարի չափը։ Դիմում հայտերի ընդունման վերջնաժամկետը ընթացիկ տարվա մարտի 15-ն է, որից հետո տվյալները բազայավորվում են եւ սկսվելու է տվյալների ճշգրտման, փոփոխման եւ հաստատման փուլ։ Նաեւ նա հաստատում է մեկ անգամ եւս, որ այո, ուզում է այս քննությունները հանձնել, իսկ եթե հանկարծ միտքը փոխել է եւ չի ուզում հանձնել որևէ քննություն, ապա համապատասխան դիմում է ներկայացնում եւ նրան վերադարձվում է 1500 դրամ այդ կտրոնը, որ միջև այդ նա ուրեմն ներկայացրել է։ Միասնական քննության վճարից ազատվում են պարտադիր զինվորական ծառայությունից զորացրվածները, առաջին եւ երկրորդ խմբերի եւ մինչեւ 18 տարին մանկուց հաշման թամները, զոհված ազատամարտիկների երեխաները եւ առանց ծնողական խնամքի մնացած մինչեւ 23 տարեկան անձինք։ Մեզ հետ հեռախոսազրույցի ժամանակ գնահատման եւ թեստավորման կենտրոնի մամլոխոսնակ Գայանե Մանուկյանը տեղեկացրեց, որ աշխատանքային խմբերի 80%-ը փոխվել է։ Հարցաշարերում երկարակի պատասխաններ պարունակող հարցեր չեն լինի։ Հրավիրված համապատասխան մասնակ գետների կողմից արդեն կազմում է քննական հարցաշարերը։ Օրերս կյանքից հեռացավ Արտեմ Վարդանյանը։ Գրող հրապարակախոս մարդու հեռացումը ցավ է պատճառել շատերին, այդ թվում գրչակից ընկերներին։ Օրեր առաջ Կապանը հրաժեշտ տվեց իր արժանի զավակներից մեկին՝ Արտեմ Վարդանյանին։ Մարտով երբևէ չփորձեց լքել Կապանը, ուներ ստեղծագործական մեծաղանդ եւ իր կյանքի ամբողջ ընթացքում զբաղվել է գրական աշխատանքներով։ Ցավալի կորուստ գրեց Սյունիքի գրական ստուդիան։ Այս ամսի հունվար ամսի 28-ին մեզնից հեռացավ ճանաչված բանաստեղծ Արտեմ Վարդանյանը, ճանաչված ազդավորություն էր, սիրված հասարակության կողմից, սիրված գրողների կողմից, հանրապետության գրողների միության անդամ էր, լավ ընտանիքի հայր, պապիկ, աստծեւի ազդավորություն։ Ես Արտեմ Վարդանյանին ճանաչում եմ 1952 թվականից, երբ մենք ծանոթացանք, նա արդեն մանաստեղծություններ էր գրում, գրական ստեղծագործություններ էր հորինում։ Այնքան էր նվիրված մշակույթին, որ 1958 թվականին իր մոտ հրավիրեց Վիգեն Խեչումյանին, արձակագիր Վիգեն Խեչումյանին, և մոտ 2-3 ամիս պահեց, խնամեց իր մոտ ընտանիքով, կնոջ երեխաների հետ միասին, որպեսի տպագրության ներկայացնեն Ղափան գրական ալմանախը։ Եվ իրոք Վիգեն Խեչումյանը առաջին գիրքը Ղափանի մասին տպագրել տվեց 1959 թվականին, որտեղ տեղադրված են 13 կապանցի ստեղծագործողներ։ Արտեմ Վարդանյանը մի շարք հոդվածների, ակնարկների, պատմվածքների և բանաստեղծությունների հեղինակ էր։ Նրա ստեղծագործությունները տպագրվել են Պղնձի համար և հանրապետական թերթերում։ Գրում էր հիմնականում հայրենասիրական թեմաներով, լիրիկական ժանրը ևս հոգեհարազատ էր նրան։ Գրիգոր